կարգը խախտեմ նախորդ օրակարգային հարցին անդրադառնամ, ուղղակի առի թեղա, որտեղ ամփոփիչ ելույթից հետո է։ Նայեք, պարոն Սարգսյան այստեղ դիմում են դիմադիր պատգամավորներին։ Խորհուրդ կտամ պարոն Սարգսյանին դիմի քաղաքացիական պայմանագիր խմբակցության որոշ պատգամավորների, որ հանձնաժողովի նիստին դեմ են քվեարկել։ Համաձայնեցողին, որ նա առաջարկում էր երկու ամսով հետաձգել, որտեղ օրենքը այնքան խճճվեց, այնքան իրարամերժ բաներ հնչեցին, որ շատ անհասկանալի մնաց։ Սիրելի հայրենակիցներ, ընդդիմությունը դեմ չէ 27 տարին լրացած քրեական հետապնդման ենթարկված քաղաքացիներին որոշակի վճարման այլ պրոցեդուրաներով ազատել քրեական պատասխանատվությունից։ Խնդիրը նորից կրկնում ենք, առաջինից երկրորդ ընթերցմամբ այդ փիլիսոփայությունը փոխվել է։ Հայաստանի Հանրապետությունում ուզում են հաստատել երկու կատեգորիայի քաղաքացի, 1-2.5 միլիոնով քաղաքացություն ստանալով բանակից ազատվում է, մեկը պարտավոր է գնալ ծառայության։ Այստեղ հիշում է Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի տարիները։ Նայեք, տվյալ դեպքում կար փիլիսոփայություն, խնդիրը հարցը լուծելն է քրեական հետապնդումից Հայաստանի քաղաքացիներին, որոնք տարբեր պատճառներով հայտնվել էին արտասահմանում եւ այլն, սեփական հայրենակիցների հարցը լուծելն էր, ոչ թե ասել ախպեր ջեբիդ փողը շատ է, 15 միլիոնա, ուրեմն կազատվես, 15 միլիոն չի, չես ազատվի։ Հարցի լուծումն է կարևոր, որովհետև այդ նույն չեն մանրամասնել հանձնաժողովում, նույն գումարի չափով բազմաթիվ նամակներ տարբեր երկրներից, Ռուսաստան, Եվրոպա, մարդիկ ասում են, ախպեր, մենք որ արտասահմանում ենք, որ միլիարդատեր չենք, 15 միլիոնի վիճակի չենք վճարելու, էլի շարունակելու է հարցը մնալ օդում կախված։ Դրա համար կարևորը խնդիրը լուծելն է, ոչ թե ոնց որ կարմիր գիծն են գումարը բարձրացնում, տուգանքն են բարձրացնում, քաղաքացին տուգանքի մատերիալ չէ, թե 15 միլիոնի մատերիալ է, 2.5-ի չի, 15 միլիոնի մատերիալ է։ Չի կարում մուծի թողա հայրենիքին իր պարտքը տա։